հիմնի չանձնաժողովը 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող որոշել է եւ արդեն ստացել է համաձայնություն նիստի հրավիրել Արցախի գործող նախագահ Սամվել Շահրամանյանին։ Ըստ ձեզ Շահրամանյանի այցը ինչ է տալու, արդյոք հանձնաժողովը ստանալու է տեղեկություններ թե ոչ։ Որքան ես եմ տեղյակ, Սամվել Շահրամանյանին հրավիրում են ոչ թե որպես Արցախի նախագահ, այլ 2018-20 թվականների ընթացքում որպես ՀԱԾ նախկին տնօրենի։ Առաջին բանը, որ իմ մտքով անցել է, հետևյալն է. Շատ տարօրինակ է, որ քնիչ հանձնաժողով չեն հրավիրել այդ ժամանակահատվածի Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրենները, տարբեր ուժային կառույցի ղեկավարներ, կամ թեկուզև 44-օրյա պատերազմի օրերին Արցախի ազգային անվտանգության ծառայությունը ղեկավարող անձը, եւ այս իրավիճակում հրավիրվել է Սամվել Շահրամանյանը։ Մեծ առումով արդեն իսկ ակնհայտ է, թե դա ինչ նպատակ ունի։ Նրա կոնկրետ գնալը Սամվել Շահրամանյանի իր որոշելի հարցն է, ես այդտեղ առանձնապես մեկնաբանելու կարիք չեմ զգում։ Առավել չեմ ծավալվում նաև այն պատճառով, որովհետև քնիչ հանձնաժողովի աշխատանքները հետ կապված մենք մեր դիրքորոշումը տարբեր փուլերում հայտնել ենք, դրա նախաձեռնության մեկնարկի ժամանակ տարբեր փուլերում, և բնականաբար այս մասով առավել ծավալվելու անհրաժեշտություն չեմ տեսնում։